Ադրբեջանի կողմից ապօրինաբար կալանավորված եւ Բաքվի բանտում պահվող բարերար Ռուբեն Վարդանյանի որդին Դավիթ Վարդանյանը ապրիլի 24-ի նախորդային հարցազրույց է տվել CNN-ին։ Հայտնի մեկնաբան Ամանպուրը հետաքրքրվել է Ռուբեն Վարդանյանի վիճակով հացադուլը սկսելուց ի վեր։ Դավիթ Վարդանյանը հայտնել է, որ ապրիլի 2-ից չեն լսել հորձայինը։ Միայն նախորդ շաբաթ օրը Ռուբեն Վարդանյանի քույրն է անսպասելի զանգ ստացել եղբորից։ Կարճ խոսակցությունը խիստ մտահոգել է հարազատներին։ Namely that he had been moved to a full isolation cell. Նա հայտնել է, որ իրեն տեղափոխել են լիակատար մեկուսացված խուց, ինչը նշանակում է, որ նրա պահման պայմանները հացադուլից առաջ ավելի են վատացել։ Երկրորդը նա հայտնել է, որ առողջության հետևելու առումով, որը մեկ անգամ ճնշումն են չափում։ Ուսա արդեն մոտ 20 օր հացադուլի մեջ գտնվող մարդու դեպքում, ինչը նշանակում է, որ չկա բժշկական պատշաճ հսկողություն։ Հեռախոսազրույցի վերջում նա ասել է, որ հիմա շատ ավելի լավ է հասկանում իր համահիմնադրած Ավրորա մրցանակի դափնեկիրներին, ովքեր ռիսկի են ենթարկում իրենց սկյանքը մյուսներին փրկելու համար եւ հավելել։ Հիմա ես հասկանում եմ, որ արժեքներն ու սկզբունքներն ավելի կարեւոր են, քան կյանքը։ Now I understand that values and principles are more important than life itself. Դավիթ Վարդանյանը կարծում է, որ հայրը փաստացի փորձել է փոխանցել, որ իր կյանքը վտանգված է, որ օրերի ընթացքում փախստական դարձած հայրի իրավունքների համար պայքարը նրա համար դարձել է ավելի կարևոր, ինչի համար նա պատրաստ է անգամ մեռնել։ Հարցին, թե արդյոք Ռուբեն Վարդանյանի անձնական ու ընտանեկան խնդիրը չի դիտարկվում տարածաշրջանային քաղաքական տարբեր շահարկումների հարթություններում, բարերարի որդին պատասխանել է. I understand that obviously geopolitics is coming to the forefront. Ես հասկանում եմ, որ առաջին պլան է գալիս աշխարհակահաղաղականությունը, սակայն նաև հույս ունեմ, որ չնայած այսօրվա բոլոր դժվարություններին, մենք չենք հրաժարվի արժեքներից, մարդու իրավունքները հիմնարար սկզբունքները պաշտպանելու մեր ձգտումից։ Սա վերաբերում է նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող բանակցություններին։ Համոզված եմ, որ ոչ միայն իմոր, այլև մյուս 7 քաղբանտարկյալների եւ Բաքվում պահվող բազմաթիվ այլ գերիների հարցը ոչ թե քաղաքականության, այլ մարդկային պարկեշտության եւ արժանապատվության հարց է։ Ռուբեն Վարդանյանի որդին նշել է, որ մինչև 2020 թվականի պատերազմը հայրը հերո է եղել քաղաքականությունից։ Նա գործարար է, բարերար, ով հիմնել է միջազգային մրցանակներ, ինչպիսին Ավրորա միջազգային մարդասիրական նախաձեռնությունն է, UWC ցանցի միջազգային դպրոցը Հայաստանում եւ շատ այլ նախաձեռնություններ։ Նրա համար կարմիր գիծ էր 120 000 հայերի տառապանքը։ Տեսնելով այդ սարսափելի վիճակը, որոշել է վտանգել ամեն ինչ, այդ թվում իր ու իր ընտանիքի անվտանգությունը եւ մեկնել Արցախ։ Ինչն էլ ըստ էության ճակատագրական է դարձել նրա համար։